Նորից բարև ձեզ։ Հարգելի քաղաքացիներ, տեղեկացնում գտնվում ենք Քննչական կոմիտեի դիմաց, որտեղ բազմաթիվ մեծաքանակ ոստիկանական զորքեր են հավաքվել, հատուկ ջոկատայիններ եւ այլն եւ այլն, ու այստեղ ներկայացնեմ ինչ է կատարում, ուրեմն մարդկանց ուղղակի ձերբակալում են սուրճ խմելու համար։ Այսինքն կանգնած ուղղակի սուրճ ես խմում, գալիս ձերբակալում են, բերման են ենթարկում, սա իհարկե կատակություն է, 5 րոպե առաջ բերման ենթարկեցին մեր խմբակցությունից ավագանու անդամ Սամվել Հարոյանին, մեր մեջ կամ ավագանու ամենատարեց անդամին նոր բերման ենթարկեցին սուրճ խմելու համար։ Միասին կանգնած էինք, եկան ու ձերբակալեցին։ Ընդամենը սուրճ խմելու համար։ Չեն ներկայացրել ոչ մի օրինական պահանջ։ Իրանք էլ չեն ներկայացրել։ Չեն ներկայացել, ընդհանրապես։ Եկել ուղղակի տարել են։ Հարգելի քաղաքացիներ, հիմա գտնվում ենք քննչական կոմիտեում, բոլորիդ էլ հորդորում, կոչ ենք անում, խնդրում ենք գայլ այստեղ ի պաշտպանություն եւ ի աջակցություն մեր առաքելական Սուրբ Եկեղեցու եւ Սրբազան Միքայել Աջապահյանի։ Իրականում մարդիկ հավաքվում են, շատանում են։ Խնդիրը այն է, որ սաղ քաղաքը խցանման մեջ է, ինչպես եւ նաեւ դուք կարող է հիմա խցանման մեջ եք նայում, ամբողջ քաղաքը խցանման մեջ է եւ մարդիկ ուղղակի կենտրոնից կամ թեկուզ Կոմիտասի պողոտայից մինչեւ Մամիկոնյանց մոտավորապես կես ժամ գալիս են։ Մարդիկ մեքենաները թողում են Կոմիտաս, Հրաչյա Քոչար փողոցներում, ոտքով գալիս են։ Հետևեք նորություններին, ձեր ներկայությունը այստեղ նույնպես ցանկալի է։ Շնորհակալություն։